Երկրաբանական կամավորականների միության վարչության նախագահի անդամների պաշտպանության նախարարության ներկայացուցչի հանրային խորհրդի ուժային կառույցների հանձնաժողովի նախագահի հանրային խորհրդի պաշտպանության ենթահանձնաժողովի նախագահի անդամների մասնակցությամբ ԵԿՄ վարչությունում անցկացվեց համատեղ քննարկում։ Քննարկվում էր գրող դրամատուրգ Գարեգին Նշտեր Ջոկատի հիմնադիր ղեկավար Հովհաննես Ներզեթյանի ծրագիրը։ Ինչ պատճառները, թե ինչպես պետք է դա ապագայում մենք կարողանանք հասնել այն մակարդակի, որ կարողանանք ապահովել ռազմական հաղթանակները, դա մեկ էլ թույլ չտա, վերջիվերջո ագրեսիա կատարվի Հայաստանի հանդեպ։ Դա բազմա շերտ ծրագիր է, այստեղ կիբեր անվտանգությունն է, կառավարության ամբողջ համակարգի փոփոխությունն է, այսինքն 24 ժամյա կառավարության ստեղծումն է, որտեղ մենք շատ բաներ ենք բացողել, պետք է վազել։ Պատերազմի հետևանքով նման իրավիճակում հայտնվելուց հետո բոլորիս մտորումներում մի գաղափար է՝ վերադարձնել մեր տարածքները, այլ ավելի ուժեղացնել հայի անունն ու դիրքը աշխարհում։ Այս ամենին հասնելու համար թերևս անհրաժեշտ են հանրային համատեղ քննարկումներ ամենատարբեր թեմաներով, որոնց արդյունքում կնշվեն նորանոր գաղափարներ, ապա այդ գաղափարները կկատար կազմեն և մենք վերջապես կունենանք մեր երազած հայրենիքն ու կապահովագրենք ապագայի մեր անվտանգ, խաղաղ ապրելու իրավունքը։ Եթե հետագայում վերլուծեն այս պատերազմը, կոսեն կամ մեզ ժողովրդի ֆսիխոլոգիան ախտված, կամ նստած չգիտեմ ինչ ազգեր, որ կարացան աշխարհի մոտ ավագրեթե ուտը պետք չանդեմ կողնել ու կարան։ Ես ուրվա ժամանակակից զինտեխնիկայի դեմ կանգնավ հայ զինվորը, դեսի պարտություն չէ, մեզի պետք չի, չգիտեմ ինչ էր կարդալ, մեզի պետք մեր հայրենիք է պահենք, պահենք, մեզի պետք մեր հողին կարճալ ունենք, այդ ամենամեծ դասատոսություն ու գիտություն աշխարհում։ Քննարկումն անցավ աշխատանքային մթնոլորտում։ Երկրապահները առանձնացված ապագայի տեսլականի շուրջ հայտնեցին մտահոգությունները, կարծիքները։ Շատ հարցերում ըստ ունեցած փորձի պնդեցին իրենց մտահոգությունները, հանդես եկան տարբեր առաջարկներով։ Քանի որ ցուցադրել են փորձը ցուցադրել այս պատերազմները, որ դերային տարածներում ավելի շտակարվել, քան թե արտաքին։ Ամենա դժվար մարտական գործողությունը արտահայտումն է, որ մենք ստրատեգիկա տակտիկա չունենք։ Իսկ լեռնային, մենք լինելով լեռնային ժողովուրդ, Հայաստանը լեռնային երկիր է, բաց թանգարան է։ Լինելով լեռնային երկիր, մենք ինքնուրույն կարող ենք ողորմել, արձակվել կամ պաշտպանվել։ Լեռնային պատրաստություն բոլոր սպաները ուսումնական հաստատություններում ռազմական անցնում են, իսկ զորքերում կա ծրագիր հատուկ, որպեսզի ամեն զորամասում այդ պատրաստությունը անցնել, ու առավել ևս ամեն զորամասում մեկ գումարտակ ամբողջ իր ծառայության ընթացքում լեռնը հրաձգային ծրագրով է պատրաստում։ Այսինքն այս ծրագիրը գրելուց նաև բանակի հետ համագործակցելու խնդիր կա։ Արտադրվող ծեպլավիզորների լավագույն հաշվար կանոնները օպտիկայի մեր բանի բաշխից է, գիտության բանի, որը ընդամենը 22-23 տարեկան է։ Դեսօր այդ պոտենցիալ օգտագործ հարկավոր է զարգացնել, բայց այդ զարգացումը ոչ թե այս նմանատիպ ծրագրերի շնորհիվ, այլ ընդամենը կառավարության որոշում է ֆինանսավորում, ոչ մի բան չի։ Դեպացը մենք պետք է զարգացնենք, կայացնենք, կատարելագործենք և Համատեղ քննարկմանը մասնակցող հանրային խորհրդի անդամները վստահեցրեցին, որ նման քննարկումների արդյունքում կծնվեն նոր գաղափարներ և հեղինակի ծրագիրը վերջիվերջո էլ ավելի հիմնավոր ու արդյունավետ կդառնա։ Իրենց համոզմամբ պարզապես սխալ կլիներ, եթե նման թեմայի շուրջ քննարկում առաջին հերթին չծավալվեր Հայաստանի Հանրապետության երկրապահ կամավորականների միության վարչությունում, երեք պատերազմ անցած հայրենասեր երկրապահ կամավորականների հետ։ Այսինքն ազգանվելը լինելը արդյունի կողմնա, բայց այսօր մենք տեխնոլոգիաներ ենք ուզում ուշարկենք, որ 5-7-ի պատերազմը 6-7-8-ի արդեն ապատրաստում։ Դուք ձեր խոսքում մեջ որ նշեցիք 40-ականների տանկերով չգիտեմ ընդհանրապես այդ պատերազմը այսօր պետք չէ։ Այսօր եթե անվտանգ սարքերն են աշխատելու, մենք ինչքան էլ ուզում մոբիլիզացնել մեր ուժերը, չգիտեմ բեռնային զորակրերով ստեղծել կամ մոտոցիկլային դիվիզիաներ ստեղծել կամ դիավորներ ստեղծել, միայն բոլոր ուղղություններով այդ առնոսաշունները պետք է իրենց գործան։
Այստեղ Երդապահում հիմնական հավաքված են ամենահայրենասեր ու ազգասեր մարդիկ, որոնք նվիրված են և այս պետությանը, և ազգին, և ժողովրդին։ Դրա համար այս կորիզը, այստեղ շատ գրագետ տաղաներ կան, շատ նվիրված տաղաներ կան, բոլորին պետք է մենք ներգրավենք։ Երկրապահ կամավորականների միությունում ստեղծված իրավիճակի վերլուծմամբ ամենօրյա աշխատանք է իրականացվում՝ ելքեր փնտրելու, մեր հայրենիքի պաշտպանությունն ու անվտանգությունը ուժեղացնելու, բանակի կողքին լինելու, բանակի թիկունքն ամուր պահելու ուղղությամբ։ Երկրապահները մինչ օրս սահմաններում են և ամենայն պատասխանատվությամբ իրականացնում են մարդական հերթապահությունն ու սահմաններում անվտանգության ապահովումը, չկորցնելով հավատը, որ մենք միասնական կազատագրենք կորցրած տարածքները։